cooperation between Armenia and Jordan in the sphere of tourism. Thank you very much, Madam. Thank you very much for welcoming me in Arabic first. I tried to reply in Armenian, but hopefully I'm learning. Mr. Petrosian, thank you very much for this opportunity. It's a great pleasure to be among you today. And again, my name is Adil Amin. I'm an international tourism expert. My role is to facilitate things between different associations, especially when it comes to private sector. I have been in Armenia. Բարև ձեզ, շնորհակալ ենք շատ այս հնարավորության համար։ Իմ դերակատարումը այստեղ եղել է երկու կազմակերպությունների, ասոցիացիաների միջև, Տուրիզմի հայկական ֆեդերացիայի եւ Հորդանանի զբոսաշրջան ասոցիացիայի միջև կապերը ամրապնդելը, զարգացնելը, նրանց համագործակցությունն ապահովելը։ I have been in Armenia for, this is the third time for me, and to be honest, I didn't expect to see what I saw. The first time I came was in January, the second time was in April, and this is the third time. Ես երրորդ անգամն է որ Հայաստանում եմ, առաջինը հունվարին էր, հետո ապրիլին, հիմա արդեն երրորդ անգամ է այստեղ եւ ես չէի սպասում տեսնել այն, ինչ տեսա։ Although your country is as small as my country, but it's quite big in history, culture and heritage. Ձեր երկիրը այնքան փոքր է, որքան մեր երկիրը, բայց շատ հարուստ է մշակույթով, ժառանգությամբ։ When I first came here, I didn't have any idea of doing work and business in tourism, but after I saw the product, I was really motivated in starting this kind of cooperation. Ես այստեղ բիզնես նպատակներով էի, բայց տեսնելով պոտենցիալը, զբոսաշրջային պոտենցիալը, ես որոշեցի հենց այդ ուղղությամբ նույնպես աշխատել, զբաղվել։ The diversity of product that Armenia offers is quite unique. When we talk about religious, when you talk about history, when you talk about culture, when you talk about gastronomy, adventure, eco, you just name it. You have all of the tourism or the major tourism products are available in your country. Բազմազանությունը շատ մեծ է, հայկական զբոսաշրջային արդյունքի, մենք կարող ենք խոսել եւ պատմության, եւ մշակույթի, եւ խոհանոցի, եւ արկածային, եւ զբոսաշրջության բոլոր ձևերի առումով մենք ունենք մեծ ներուժ, մեծ պոտենցիալ եւ դա իհարկե արդյունավետ օգտագործել է պետք։ And this what actually motivated me in order to go back home and to start talking with the tourism sector in Jordan that I have found for you a new destination to enjoy. Ես Հայաստանում գտնվելով գտա ինձ համար մի նոր զբոսաշրջային երկիր, զբոսաշրջավայր վայելելու համար։ For those who don't know, in Jordan we have a large Armenian community as well. They are part of us as a nation. They are very educated, they contribute a lot to the country and to the economy, and we hold very, very high respect to them. Ովքեր չգիտեն Հորդանանի մասին, ասեմ, որ մենք ունենք շատ լավ եւ բավականին մեծ հայկական համայնք, նրանք շատ զարգացած են, կրթված են, շատ հարգված են Հորդանանում եւ շատ օգտակար են Հորդանանի ընդհանրապես կյանքում զարգացման մեջ։ Jordan sets an example for tolerance between religions. Yes, we are a Muslim country, but at the same time, more than 7 or 8% of our population are Christians, and we all live as one family. Հորդանանում բոլորը ընկալումով են մոտենում բոլոր տեսակի կրոններին եւ հարգվում են բոլոր կրոնները։ Այո, Հորդանանը մուսուլմանական երկիր է, բայց 7-8% բնակչության քրիստոնյաներ են եւ նրանք նույնպես
իրենց շատ լավ են զգում Հորդանանում։ So we celebrate Ramadan, we celebrate Eid al-Adha, which is our holidays, and we celebrate Christmas, and we celebrate Easter as well. Մենք եւ Ռամադան ենք նշում, եւ Սուրբ Զատիկ ենք նշում, եւ Ամանոր ենք նշում։ Armenia, you consider yourself as the first Christian country in the world. But I have to remind you here that Christianity started in Jordan. It started at the Jordan River, where John the Baptist baptized Jesus Christ, peace be upon him. Հայաստանը ճանաչված է որպես առաջին քրիստոնյա երկիր եւ դուք էլ այդպես եք ներկայանում նաեւ որպես առաջին քրիստոնյա երկիր, բայց ես ուզում եմ ասեմ, որ քրիստոնեությունը սկսել է Հորդանանից, երբ Հիսուս Քրիստոսը կնքվել է հենց Հորդանան գետի ափին։ More than 50% of the stories in the Bible are in the eastern part of Jordan River. So what we look for in Jordan is to have more Armenian tourists coming into the destination, enjoying Jordan as a new destination for you, not only for pilgrims, but for other activities as well. Բիբլիայում ներկայացված շատ պատմություններ հենց կապված են Հորդանան գետի արևելյան ափի հետ եւ հենց շատ զբոսաշրջիկներ, այդ թվում նաեւ Հայաստանից եկող զբոսաշրջիկներ այցելում են այդ վայրերը եւ նաեւ ուխտագնացություններ են կազմակերպվում դեպի այդ վայրերը։ I started cooperation with my friend Mr. Petrosian more than 6 months ago. We started talking together, and we had held several meetings with our Jordanian counterparts in Amman online in order to make this understanding happening. Տուրիզմի այդքան ֆեդերացիայի հետ մենք սկսեցինք մեր համագործակցությունը մոտ 6 ամիս առաջ, ինձ ավելի կարճ էր թվում, շատ արագ թռավ ժամանակը, ես ասացի 2-3 ամիս, I thought that really 6 months? Oh yes, time flies. Time flies. Yes. Exactly. Ուրեմն եւ արդեն այն ժամանակվանից մենք սկսեցինք քննարկել այդ ներուժը, այդ հնարավորությունները համագործակցության եւ արդեն կապեր հաստատվեց պարոն Ադել Ամինի միջոցով, ինչպես նշեցի, մեր գործընկեր կառույցի Հորդանանի զբոսաշրջության ասոցիացիայի։ We have met with the president of the Jordan Society for Tourism and Travel Agencies and his deputy, and we discussed ways of cooperation, and the result was reaching this memorandum of understanding, which we hopefully we will sign today. Մենք հանդիպումներ ունեցանք այդ ասոցիացիայի եւ նախագահի եւ փոխնախագահի հետ, ունեցանք տարբեր քննարկումներ եւ արդյունքը եղավ այն, որ մենք արդեն պատրաստ ենք համագործակցության հուշագիր ստորագրել։ The potential Armenia has for the Jordanian market is big. Jordanians usually travel twice a year, during the summer period and the early spring period, during the school holidays. But even though that we only travel twice a year, there are still people traveling all year round, but the majority travel during those periods. Հայաստանի ներուժը Հորդանանյան շուկան նվաճելու համար շատ բավականին մեծ է, Հորդանանցիները ճանապարհորդում են տարվա մեջ, որպես կանոն տարվա մեջ 2 անգամ, հիմնականում արձակուրդային ժամանակահատվածում, իհարկե նրանք ընդհանրապես սիրում են ճանապարհորդել, բայց կլոր տարին ճանապարհորդել, բայց հիմնականում նշված ժամանակահատվածներն է արձակուրդային ժամանակահատվածները տարվա մեջ 2 անգամ։ It is not a secret that Jordan is not that rich country, so we always look for new destinations which could be affordable for the Jordanian families. Գիտենք բոլորս, որ Հորդանանը այդքան հարուստ երկիր չի, բայց մենք սիրում ենք ճանապարհորդել, նոր հետաքրքիր վայրեր հայտնաբերել եւ այլն։ And Armenia, I believe, that fits perfectly well when it comes to value for money.
եւ հենց ես համոզված եմ, որ Հայաստանը հենց համապատասխանում է հորդանանցիների համար այդ ճանապարհորդելիս այն ասույթին value for money, այսինքն արժեք ծառայությունների դիմաց, այսինքն արժի, որ այդ ծառայություններին վճարեն. In general, the outbound tourism and traffic from Jordan to nearby destinations is over 1 million passengers per year. Հայաստանին հարևան դեպի երկրներ Հորդանանից տարեկան արտագնաց զբոսաշրջությունը կազմում է շուրջ 1 միլիոն. A certain percentage of that number, as you would like to go for beach stays, is for beach stays, but the vast majority goes for city breaks, for shopping, and for eco and nature. Մենք շատերս հենց նաև ինքներս սիրում ենք ավելի շատ գնալ ծովային հանգիստ եւ այլն, բայց շատերը հենց նաև հորդանանցիների սիրում են նաև մշակութային, քաղաքային, ուրեմն եւ նաև շոփինգ, հա, այսպիսի զբոսաշրջության ձևեր. The agreement that we will be signing shortly talks about cooperation, or at least it lays down the foundation of cooperation between the Armenian Tourism Federation and the Jordan Society for Tourism and Travel Agents. Հուշագիրը, որ մենք պատրաստվում ենք ստորագրել, դա վերաբերում է համագործակցության երկու կառույցների միջև համագործակցությանը, Տուրիզմի հայկական ֆեդերացիայի եւ Հորդանանի զբոսաշրջային օպերատորների եւ գործակալների միությանը, այսինքն նրանց զբոսաշրջության ասոցիացիան. The main framework that this memorandum talks about is cooperation between the two associations when it comes to creating the appropriate awareness for the markets about each destination. Նպատակն է, հիմնական նպատակն է, երկկողմանի կարողանանք հայաստանյան հայ հասարակության եւ հորդանանյան հասարակության տեղեկատվության մակարդակը բարձրացնել երկու երկրների զբոսաշրջային ներուժի վերաբերյալ. Hopefully in the near future, once the private sector starts working on this, we can see the governments as well cooperating more in that regard. And I do expect that this could be in the very near future when we start doing the fam trips that we will be talking about shortly. Զուգահեռաբար եւ մասնավոր հատվածը եւ պետական հատվածները հետաքրքրված են համագործակցության եւ մենք եւ նաեւ այս հուշագրով նախատեսում ենք, որ մոտ ապագայում արդեն կսկսենք փոխադարձ ճանաչողական այցեր կազմակերպելուց. Նկատի ունենք Հորդանանի զբոսաշրջային օպերատորների եւ լրագրողների ճանաչողական այց դեպի Հայաստան եւ հակառակը նաեւ հայկական զբոսաշրջային օպերատորների եւ լրագրողների ճանաչողական այց դեպի Հորդանան. Both associations agreed to start cooperation through doing fam trips for different tour operators, travel agencies who are not working with either Jordan or Armenia, bringing them, for instance, Jordanian tour operators to Armenia to explore the destination, to get to know the places so that they can go back home and sell it, and vice versa. Հիմնական շեշտադրումը եւ պայմանը լինելու է այն, որ Հայաստան հրավիրվեն եւ գան այնպիսի ընկերություններ, զբոսաշրջային օպերատորներ, որոնք չեն աշխատել դեռևս Հայաստանի ուղղությամբ եւ նրանց համար նոր բացահայտում պետք է լինի Հայաստանը եւ հակառակ ուղղությամբ նույնպես եւ նաեւ նրանք կարողանան այստեղ գործարար կապեր հաստատել եւ ապահովել փոխադարձ զբոսաշրջային այցելություն. From my personal experience, fam trips usually are considered to be a vacation, but what we're planning to do is not a vacation. You go on a fam trip, we have a B2B session with presentations for each country, and you sign agreements accordingly. Այդ ճանաչողական այցերը պետք է լինեն իրականում գործնական, ոչ թե պարզապես հանգստի համար մեկնելու, եւ հենց ուղղված պետք է լինեն այո այստեղ եւ գործարար կապերի հաստատմանը, գործարար համաժողովներ,
եւ իհարկե նաեւ տեղում ներուժի եւ հայկական զբոսաշրջային արդյունքին ծանոթացում։ Now, all of these details and when the farm trips will be is something that goes back to Mr. Petrosian and his counterpart in Jordan to decide upon, to see when it is possible, especially as we all know that we have all challenges when it comes to the pandemic and the coronavirus. Երկու կազմակերպությունները իրենց ղեկավարների կքննարկեն այդ հնարավորությունները եւ հնարավոր մոտ ապագայում կազմակերպեն այս գործընթացները, իհարկե հաշվի առնելով նաեւ իրավիճակը, համաճարակային իրավիճակը։ And for our friends, the journalists, definitely you are in mind. You have to come because without you and the way you write and the way you cover up stories, no destination can present itself properly. Հարգելի լրագրողներ, մեր լավ ընկերներ, գործընկերներ, ես ավելացնեմ, իհարկե այդ ճանաչողական այցերը առանց ձեզ չի ստացվելու եւ շատ կարեւոր է որ այդ ճանաչողական այցերը եւ պատշաճ լուսաբանվեն եւ նաեւ տեղում այդ տեղի զբոսաշրջային պոտենցիալը ներկայացվի ձեր կողմից մեր հայ հանրությանը եւ հորդանանցի լրատվամիջոցների կողմից եւ միջոցով արդեն հայկական զբոսաշրջային ներուժը Հորդանանում։ In addition to that, definitely social media influencers and bloggers are going to be taken into consideration to join this fan trip. Իհարկե նաև սոցիալական մեդիայի ներկայացուցիչները, բլոգերները նույնպես պետք է մասնակցություն ունենան այդ գործընթացներին։ Mind you, I talk a lot because I usually worked in hotels and in tour operators and in the tourism board, so I always talk too much in presenting things, but I think it's very important for you to know exactly what we are doing and what we're planning to have. Երևի ես մի քիչ շատ խոսեցի, բայց ես զբոսաշրջության ոլորտի մարդ եմ եւ դա նաեւ բնական է, բայց հուսով եմ, որ կարողացա ձեզ անհրաժեշտ ինֆորմացիա տրամադրել։ Եթե հարցեր ունեք, իհարկե խնդրեմ։